Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սասունյան, այսօր ձեզ բերման են ենթարկել, ինչի համար։ Այսօր քայլում էի, ես անգերձ ասած մայթի վրա էի քայլում, դեսա մեգում որ սերպակալում են եմ մոտեսա ասիկ ինչ արել, քանի որ ինքնաճիշտ գողքից էր քայլում։ Եվ նրան փնին դանը ուրիշ երկու գարմիր բրեներ եկան ինձ սերպակալեցին, բննեցին դարան, և ցավալի բանը ան է, որ նրանցից մեկը, եւ որ սերկերս արդեն ոտքերս բննել էին, նրանցից մեկը հարվածեց իմ սերկով, հարվածեց իմ երեսին։ Ես ուզում եմ իմ ոստիկանը, ով են այդ գարմիր բրել, իմանամ ով է, նրա արածը թուրքի նման ամբողջությամ վախկոտություն է մատումը, ցերկեր, որ կապված է նրան խփելը, անամոտ բան է, և գարմիր բրեների մեծերից մեկը ինձ խոստացավ, որ պիտի գտնա ով է նա, քանի նրա արածը ուղղակի անպատվական է նույնիսկ գարմիր բրեների համար։ Ես ուզում եմ գտնել այդ ոստիկանին։ Չեմ գիտեր, ինձի շատ գարմիր բրեներ արածել եմ, որ ինձի հարկում են, և ինձ հետ հարկանքով վարվում են, բայց նրանց մեջ կան զայրաշիջան նիկոլականներ, որոնք ոչ օրենք են ախտում, ոչ մատ են արկում, ոչ հայ են արկում, նրանք հացի համար հայրենիք թավաժանող մատիկ են թուրքի նման, ուրեմն ես վստահ եմ գարմիր բրեների մեջ հայրենասեր դղեկական, բայց գնարան միստեննական, որ ուղղակի աղբ են անբադիվ ու վախկոտ մատիկ, որոնք հայրենիքի համար, որ հայրենիքա գզախեն, հայցի համար հայրենիքա գզախեն, իրենց մոտնա գզախեն, ես այդպեսիներ ինչ եմ արկում։ Ինչքան մնացիք ոստիկանական բաժանում։ Ինձի ոստիկանական դանում էին, և նրանցից մեծերից մեկը, և որ իմացա, որ իրենց ինչպես խփել են ինձ, որ իմ ցերկերս բնդված են, ինձից ասա, եթե հատ բադայել է, ներողություն եմ խնդրում ցեզնից, և ինձից թույլ թողեցին, ես թույլ թողեցին։